Մեղվա պահը պապս է։ Իսկ ես մորս մասին եմ ուզում խոսել, որ ժիր մեղու է։ Եվ տունը մայրիկի բուրում է տարատեսակ համադամ թխվածքներով։ Եվ սիրտը մայրիկի փափուկ է մանուշակի տերևի պես։ Մենք բոլորով ուտիչների նման կծոտում ենք անդադար մայրիկին, որ ժպտում է լուր ու գեղեցիկ։ Ի պատասխան մեր տգեղ խոսքի, որի մեջ ձայնավորները շատ են, բաղաձայները կարճ։ Մայրիկն աշխատում է օրնի բուն, և իսկապես կուզեր հանգստանալ, եթե վստահ լիներ, որ դա ևս աշխատանք է։ Նա հաճախ է օգտագործում երջանիկ բառը, երբ նկարագրում է իրեն ու մեզ, և այնքան վստահ է խոսում, որ դժվար չի կռահել։ Նա քիչ է երջանիկ եղել, որովհետև այդպես վստահ կարող են լինել միայն դժբախտները, իսկ երջանիկները կասկածում են միշտ։ Մայրիկը սիրում է իր ծաղիկներին, ծաղիկները սիրում են մորս, և այդ սերը չի կեղտոտվում բառերով ու գունազարդ պատկերներով։ Դա ծաղկումի ու շոյանքի միջև մի բան է, որ անհեթեթ է թվում մեզ ու հատկապես հայրիկին, որին թվում է լուսամուտագոգը զավթել են և սպառնում է պարբերաբար ազատել մեր տունը կանաչ ելուզակներից, բայց մայրիկը սիրում է ծաղիկներին, ծաղիկներն էլ սիրում են մորս ու առավել փարթամաճում։ Մայրիկը թխում է անուշեղեններ, ոլորուն շերտավոր, քառակուսի ու կլոր։ Նա փորձարար է, որ ոչ մի կերպ չգնահատվում քաղցրի հանդեպ պահպանողական հայացքներ ունեցող մեր տանը։ Եվ ալյուրի հետքը նրա այտին խիզախումի նշան է համառ, որ անտարբեր սրվում է իմ կամ եղբորս կողմից։ Նա կարդում է գրքեր ու ժամանակակիցներից գիտի բոլորին, ոչ միայն դեմքով ու գրքի կազմերով։ Հավանում է քչերին, ես այդ թվում չկամ։ Հատկապես թարգմանություններս համարում է անտաղանդ, իսկ փորձարկումներս լեզվի հանդեպ բռնություն։ Տարիների հեռվից եկած նրա խոհարարական գրքույկում սևակից հաջողված տողեր կան, հատվածներ Պրուսի տիկնիկից, և կարելի է գտնել ցուցումներ, թե ինչպես պատրաստել միկադո և ինչպես հաշվարկել օրերը հղիանալու համար ցանկալի սեռի պտղով։ Մայրիկը չի խմում, չի ծխում, ատում է ծխող կանանց և ամեն անգամ նորովի է մեռնում, երբ սիգարետի հոտ է առնում ինձնից, երբ սիգարետի մասին հիշատակվում է բանասեղությանս մեջ, երբ սիգարետով նկար է հայտնվում համացանցով իր աղջկա ակտիվ մասնակցությամբ։ Մայրիկը բռնում է սիրտը լացում և հիշեցնում արցունքների միջից, որ ծխելուց ատամները դեղնում են, ձայնը կոպտանում, իսկ մազերը կարող են թափել։ Հորս առաջին գրակայրիչը նվիրել է մայրիկը։ Երբեմն մենք կռվում ենք, ու մայրիկը պնդում է մշտապես, որ ինձ փոխեցին իմ գրքերը ու տարան իր աղջկան։ Եվ ես բնավ իր այն աղջիկը չեմ, որ ունեցավ գարնանը, որ այդ ես չէի կարդում, այլ գրքերն էին կարդում ինձ ու նշումներ անում վրաս և ընդգծում մատիտով։ Մայրիկը հիշեցում է հաճախ, որ ես տրամաբանելու ձրո էի, և երբ միասին հաշվում էինք, թե քանի ոտք ունի աթոռը, իմ պատասխանը ապուշի պես լռելն էր։ Ուզում եմ ասել քեզ, մա, որ շատ բան առանձնապես չի փոխվել։ Լռելը շարունակում է մնալ իմ հոբբի։ Թեև դու էլ շարունակում ես սարսափել, թե ոնց քեզնից ծնվեցի ես ու միակ բանը, որ հարմար գտա ժառանգել քեզնից, ոտնաթաթերը տն մեծ։ Ում քաշեցի ես քան անպատասխանատու, չես դադարում ամեն օր զարմանալ։ Ու ես էլ չեմ դադարում ամեն օր զարմացնել։ Քեզ հետ, մա, քեզ հետ, ապրելով անհնարին դաժան կյանքը այս, բաց թողումների տագնապի ու սիրո, հիմա, երբ մի պստլիկ կատու տակացնում է որովայն ես դատարկված, ես քեզ եմ պարզում ձեռքս, որովհետև չունեմ ոչ մեկի, որովհետև ինչ ունեմ դու ես, քո ներումը մեծ ու երբեք չկիսատվող սիրտը, որ այնքան հաճախ է գոռացել ինձ վերազայրույթից, հուսահատությունից։ Ինձ տուն տարմա, լվա դեմքս։ Եվ երբ գրականությունը իմ ետևից գա, ասա, որ ես հոգնել եմ շատ։ Ասա, որ ես մենակ եմ շատ։ Ասա, որ ես հետ եմ գնում։ Եվ իմ մանկությունը թողած դեղինի մեջ, մեղրի ու մեզի, արևի ու ոսկու։
ասա, որ եղավ լավագույն սկիզբը, եվ ատագույն սկիզբը եղավ, ասա, որ ինձ կերան, հա, ասա, որ ես չկամ, ասա, թող ինձ կեզ մոտ թողնի, մա, ասա, թող ես դարնամ պստլիկ շարժուն մեղու, բզամ ու չերևամ,